Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, ամեն անգամ, երբ մեր ընդդիմադիր գործընկերները ելույթ են ունենում, ես ինձ փորձում եմ այդ ելույթները ուշադիր լսել եւ փորձել որևէ պետականության հետ կապ ունեցող ինչ-որ նախադասություն գտնել, ասեմ, որ երբեմն գտնում եմ, բայց հիմնականում ականատես ենք լինում ապապետական խայտառակ մտքերի, ընդ որում այն փոքր երեխեք են ելնում, որ չարաճճություն են անում, ասես խփում փախնում են եւ տենց ուշադրություն են փորձում գրավել։ Հիմա այս մարդիկ, ես կխնդրեմ, եթե հնարավոր է, տեսախցիկները մի հատ էլ ֆիքսեն, էլի ես տեսարանին։ Այս մարդիկ տենց այն փուճուր երեխեքի նման, ասես բաներ են անում ու փախնում են արագ, որ իրանց բան, բայց ու իրանց թվում է իրանց չեն նկատում, իրանց չեն տեսնում։ Այդ ապապետական ելույթների մեջ երբեմն իսկապես գործընկերներ են ելույթ ունենում այս կողմում նստած, ովքեր որ պետականամետ բաներ են ասում, ինչ-որ վերլուծություններ են ներկայացնում, որոնց հիմքում նաև Հայաստանի Հանրապետությունն է, դրանց իհարկե հիմնականում սխալ, բայց ականատես ենք լինում նման երևույթների։ Օրինակ, խայտառակություն եմ համարում, երբ որ ընդհանրապես այս կողմում նստած մեկը ինքնիշխանությունից է խոսում։ Լսեք, ժողովուրդ ջան, չնայած այստեղ չեն, բայց երևի կլսեն, կամ չգիտեմ, կարող է շենքից էլ են արդեն դուրս եկել, որ չլսեն։ Կամ կգնա ինչ-որ ուժային կենտրոն մեր ելույթները, հետո կթարգմանվի, ձեզ կուղարկվի, կլսեք։ Լսեք, ինքնիշխանությունից եք խոսում, 20 տարի շարունակ, ամեն օր ծախել եք մեր ինքնիշխանությունը, ամեն օր գնացել եք աշխատանքի, ձեզ զանգի ասել են, լսի այդ տղա, ոնց որ դու ինքնիշխան ես, գազը քոննա կամ գազի մի մասը, մի հատ կստորագրես արագ, հետո հաջորդ օրն են զանգի ասել, լսի այդ տղա, ոնց որ հլը դու մի քիչ էլ ես ինքնիշխան, մի հատ հոսանքը, հետո նորից են զանգի, արդեն չգիտեմ ոնց են ասել, մի հատ պետական օբյեկտը, մի հատ այն պետական օբյեկտը, ու այսինքն դուք տվել եք Հայաստանի Հանրապետության ողջ ինքնիշխանությունը։ Գյուղաբնակների կրթության մասին խոսում էր մի ուժի ներկայացուցիչ, ում պաշտոնավարման քաղաքական ուժի ընթացքում դասատու նշանակվելը որևէ դպրոցում արժեր $3000, տնօրեն նշանակվելը որևէ դպրոցում արժեր $5000, ուսմասվար նշանակներ չգիտեմ, երևի 4 կամ 3.5 չեմ տիրապետում թվյալներին։ Հապկի մասին, ասում է, մի օր զարտում ենք, լսում ենք, որ հապկի հետ սենց կամ եւ այլն մեր ռազմավարական, ի՞նչ է կատարվում։ Եղբայր ջան, չգիտես ի՞նչ է կատարվում։ Հարցակվեցին ջերմուկի վրա, գործողություն չարվեց, նորություններ է ձեր համար։ Գնահատական չտրվեց, ես չարեց, այն չարվեց, չգիտես ի՞նչ է կատարվում։ Եվ վերջում Հայաստանի, ավարտում եմ, կներեք, չնայած մարդ չկա մեծ հաշվով մենք, Հայաստանի ընկնելու մասին միտքը ամենավատ միտքն էր, որ կարող էր հնչել այս ամբիոնից։ Հայաստանի Հանրապետությունը չի ընկել եւ Հայաստանի Հանրապետությունը հավերժ է եւ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, անկախությունը մենք սրբորեն պետք է պահենք եւ պահպանենք։ Շնորհակալություն ուշադրության համար։ Շնորհակալություն։ Այսօր մեկը մեկից լավ ելույթներ ենք ունենում։ Տիգրան Բարսիլյան, համեցեք, պահեք ելույթների մակարդակը։ Ես